ունենք վերջիտարիների փաստաթղթերը, որոնք կարող ենք ասել պարտադրվել են մեզ Ռուսաստանի Դաշնության կողմից, այնպիսի տպավորություն է, որ Ռուսաստանը անընդհատ ցանկանում է հայտարարել, որ ինքը այս տարածքում տերտիրական է և երբևիցե չի հեռանալու այս տարածքից. Սրանք և ատարվել են այսպիսի հայտարարություններ թե պաշտոնապես, և կարծում եմ հիշում եք բոլորը, երբ պարոն Պուտինը եկավ Հայաստան, համաձայն միջազգային արարողակարգի, որպես պետական այց նա առաջի հերթին չժամանեց Հայաստանի Հանրապետության բայրաքաղաք Երևան, այլ իջավ Գյումրիի ռուսական ռազմադասան, և այնտեղից հայտարարեց, որ իրենք երբեք չեն հեռացել Կովկասից. Սա կարելի է թվարկել այդպիսի հայտարարությունների շարքին, որը իհարկե սահմանափակում է մեր հնարավորությունները, և ընդհանուր առմամբ ցանկացած ռազմավարական նշանակություն ունեցող իրավունք, իրավասություն մեկ այլ օտար պետության տրամադրելը, դա ուղղակի դավաճանություն է։ Ես կարծում եմ, որ այս համաձայնագրով նման հնարավորություն է ընձեռնում նորից Ռուսաստանի Դաշնությանը, և մենք մեր իրավունքները զիջում ենք, ինչտեղ սա ռազմավարական նշանակություն ունեցող գործառույթ է, և մենք չպետք է դա զիջենք մեր այլ պետության, որը կցանկանա դա անել կամ չանել, մենք չպետք է թողենք մեր պաշտպանությունը այլ պետության ցանկությունների տիրույթում։